Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակությունը հայերի դեմ կատարված ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենին հետահանդիպավ, քարտեզաջնջվեց եկեղեցինելով Ֆիգյաղոյի անդրադարձը Արցախ հայկական ժառանգության ոչնչացմանը, Բաքուն Արևելյան Հայաստանին հրավիրալ ամասնակցելի COP29-ը գագաթնաժողովին, Շիրակ ուրարտական ժամանակների մոնումենտալ տաճարը հայտնաբերվավ, հայ շկոլնի Նիկնեն հենգ բրոնզե մեդալին երկալյալ մաթեմատիկին 65-րդ միջազգային օլիմպիադումը, Անահիտ Աստվածուհուն արձանին գլոխնա ցերքը ցուցադրվելու են Երևան, Արևելյան Հայաստանը բասկետբոլի M20 հավաքականը Բաքվին հաղթала։ Հուլիսի 19-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության պատվիրակությունը հանդիպավ հայերի դեմ կատարված ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրեն Էդիտա Գզոյանին հետ։ Հանդիպմանը պատվիրակությանը թույլ ընտվալ ավելի լավ հասկանալ հայերի դեմ կատարված ցեղասպանության ու Արցախաբնիկ բնակչության էթնիկ զտումներին հետ կապված խնդիրն են։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը գրառում ան կատարավ պատվավոր հյուրերի հուշամատյանումը, իսկ հուշահամալիրին կողքին պատվիրակության անդամներին ծաղիկներին տիրել անմար կրակին կողքին ու մի րոպե լռությամբ հարգալն ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Ֆրանսիական Լո Ֆիգյաղո թերթը հղում ունելավ օրենքի արդարադատության Եվրոպական կենտրոնի արբանյակային պատկերների հիման երան կատարված զեկույցին ներկայացրալա Արցախա-Քարտեզան ճնջված եկեղեցինը։ Ոչնչացված եկեղեցիների թվում է Հադրութա Սուրբ Սարգիս եկեղեցին վերակառուցվալա 18-րդ դարում ու ավերվալա 2022 թվականին։ Տարածքը մաքրվալա թեզաշինության կառուցման հետի 2024 թվականի ապրիլի 24-ին Շուշվա Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին վերվնասվածալար 2020 թվականին Բաքվարում բակացությունների հետևանքով նույնպես քանդվելա։ Կառուցված 1847 թվականին ես եկեղեցին վերա հայտնիա որպես կանաց ժամ ամբողջությամբ ջինջվելա քարտեզան։ Հունցը տեղեկացմա Caucasus Heritage Watch-ը ոչ կառավարական կազմակերպությունը հիմնվելավ Կորնել Համասանի տրամադրած լուսանկարներին իրա։ Ոչնչացման միաձևա եկեղեցիների փոխարինումը մահմեդական պաշտամունքի վայրերավ։ Բերձորա համբարձման եկեղեցին վերը Բաքվի հուշարձանների պահպանության հասարակական կազմակերպությունը առաջարկած այլ մսկիթի վերածել 2022 թվականին ենթադրաբար այդ նպատակով քանդվելա, իսկ տարածքը մաքրվա։ Որոշ եկեղեցիներ հատուկ զրկվալուն իրանց քրիստոնեական խորհրդանիշներան, դատելավ ադրբեջանական սոցիալական ցանցերում տեղադրված լուսանկարներան, Շուշվա մայր տաճարի դարպասներան, գմբեթներան ու խաչիչ հրեշտակներին համբալ։ 13-րդ դարում կառուցված Սուրբ Սարգիս եկեղեցին Բաքվա կառավարությունը վերանորոգման աշխատանքների պատրվակով ոչնչացրալա կրոնական խորհրդանիշներ։ Սրբատ աշխարից պատրաստված երկու պատմական սալերը վեր զարդարված են իր քրիստոնեական արվեստի գործերավ ու միջնադարյան հայկական արձանագրություններով կոտրվալն հաղորդումը օրենքի արդարադատության Եվրոպական կենտրոնը։ Ըստ տեղական աղբյուրների 2019 թվականին սարքված ու օծված Սուրբ Հովանես Աստվածածին եկեղեցին ևս վանդալիզմի են ենթարկվա Բաքվի կողմից։ Հրացվալա Տիգրանակերտա Վանքասար եկեղեցուց վերխոյացող խաչը վերթվագրվում է 7-րդ դարի։ Բաքուն Արևելյան Հայաստանին հրավիրալա իրանց երկրումը նոյեմբերին կայանալի COP29-ը կլիմայական գագաթնաժողովին, սրա մասին հայտարարալա Բաքվի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը։ Մուխթար Բաբայևը հրավերին նամակահղալ Արևելյան Հայաստանը արտաքին գործերի նախարարին Մհենգ ժամանակնավեր իրանց կառավարությունը որոշում կայացնե, ասալա Հաջիևը։ Ավելի շուտի Հաջիևը ասաց արարվեր Երևաննա Բաքուն խաղաղության համաձայնագրի հիմնարար սկզբունքների շուրջ կարին համաձայնության կամ մինչև նոյեմբեր մինչև Բաքու կայանալիք Մաքին կլիմայ ության համաժողովը։ Հիշեցնինք, Բաքվի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարած է իրարվել մինչև ստեռնվան նոյեմբեր Երևանանը հետ խաղաղության համաձայնագրի ձեռքբերումը միանգամայն իրատեսական է։ Ինքը միաժամանակ նշած է իրար վերետ փաստաթղթի կնքումը անհնար է առանց Հայաստանի Հանրապետության սահմանադրության փոփոխության։ Շիրակի նահանգումը շաբաթն առաջ սկսված բեղումնեն հետաքրքիր շերտեր են բացահայտնել թեզա հայտնված հուշարձանների տեսքով, սրա մասին տեղեկանում Սպուտնիկ Արմենիան անա։ Ջրաձորի ամրոցակիր բլրի գագաթին ավելի քան 1800 մետր բարձրության իրան հողի հաս շերտին տակին հնագետեն մոնումենտալ քառանկյուն տուֆաշեն շինությունն ճարալ։ Հնագիտական նախնական վարկածավ ուրարտական ժամանակների տաճարը։ Ջրաձորի ամրոցի կարճատև բեղումնեն խորթային ժամանակներում 1980-ականներին ըրվացնելալ պայմանավորված պատահաբար պետք
բրոնզե դարյան շերտավ ու անտիկ կարասային թաղումները, բայց դրանք էլ շարունակվալ չեն։ Արշավախմբի ներկայիս ղեկավար Բեն Վարդանյանի խոսքը տարածքի սիստեմատիկ պեղումներ սկսվել են 2016 թվականին։ ԳԱԱ Շիրակի հայագիտական հետազոտությունների կենտրոնի արշավախմբը հենց Պերվիտարում Պեղալա ամրոցի հյուսիսային լանջի պարսպիստորին հատվածն է։ Այդ վաղտը բացահայտվել է ամրոցի կարևորությունը։ Պարսպին տակին հայտնաբերվել են ուրարտական զենքերի մնացորդներ, խեցանոտների կոտրված բեկորներ եւ այլն։ Պեղող հնագետներին գտածոնեն հիմքն տվա եզրակացնելի վեր գործոնին ուրարտական հարձակման, ամրոցի գրավման ու վերաօգտագործման նհետ։ Արդեն ամին տարի պեղումներին վախտը բացահայտվել ավեր նախաուրարտական երկաթե Դարյան շերտը մեր թվակությունից առաջ 8-ից 9-րդ դարերին ամեն տրնվա պեղումներ հարստացնում ու ավելացնում են ջրաձորը ամրոցի հնագիտական շերտերը։ Ի տարբերություն Աշոց Քինաշիրակին մնացած ամրոցների վեր 1-ից 2 մշակութային շերտունին ջրաձորը ամրոցում մուկտստմը կառուցապատման շարունակություն։ Քյոհնա Հայաստանա պատմության շերտագրական ամբողջ շղթան ստեղ կավերը ավարտվում է ուրարտական ներկայությամբ, նշում է արշավախմբի անդամ հնագետ Լևո Մկրտչյանը։ Հնագետը ուշադրության է հարավիրում ամրոցի աշխարհագրական դիրքին, ինչի շնորհիվել սաղ ժամանակներում տա գերիշխող ու կարևոր տեղ է իլալ։ Ամրոցին դիրքը շատ հետաքրքիր է։ Միանգյունյան Ախուրյան կետի կիրճնա, Էմինանգյունյան էլ Հողմի կետին կիրճնա։ Վեր ամրոցին հաղորդում են անմաչելիություն ու ճանապարհներ են պեցանում Բիդա հյուսիս, Աշոցք ու Բիդա արևմուտք, Արդահան, Տայք ու այլն։ Նաև դեպի հարավ Շիրակի դաշտը, նշում է հնագետը։ Հետաքրքիր է վեր կարևոր ռազմավարական նշանակությունն, ինչ որ առումով էս ամրոցը անգամ 20-րդ դարի կեսերին է պահպանվել։ Խորհրդային միության վախտը ստեղ զորավարություններին էլ անցկցնելիս, խրամատներին էլ կտրելիս, որոշակի կառուցապատումն էլ ընելիս, ինչի հետևանք հավել այս հուշարձանը որոշ խաթարումներ ունեցավ։ Այն վեր ամրոցակիր բլրի գագաթինա ուրարտական տաճարկա որևէ կերպ տեսանելի չիլալ։ Հնագետների նախնական կարծիքով ուշ ուրարտական ժամանակաշրջանում ասակվալ, իսկ արդեն միջնադարում վերաօգտագործվալա որպես աղոթատեղի, ինչը ևս տարածաշրջանին բնորոշ մշակութային ժառանգորդության դրսևորումներն էին։ Հնագետեն հիշեցնում են խաչքարացված վիշապաքարեր են ունեցել տարբեր վայրերում, նախնական վարկածավ գործոնին Սուսի կոչվող տաճարին հետ։ Սա մոնումենտալ շենք է, ժայռային հիմքով, մենակ պատի հաստությունը 2 մետր է, ամեն հասարակություն չի վեր հյուրանկարի թույլ տա նման պեն, նշանակում է գործոնին կենտրոնաձիգ պետության կառուցապատման հետ, շեշտում է հնագետ Լևո Մկրտչյանը։ Այս պեղումնաշրջանը արդեն բրծալ է, ներսույթը հալյան պեղված չի, իսկ դա ըստ հնագետերի առանձին թեմա է, հույսոնին հաջորդ տարի շարունակելու են։ Արևելյան Հայաստանը թիմը 5 բրոնզե մեդալ ու մի հատ գովասանակ իր երկարալ Մեծ Բրիտանիայի Բաթ քաղաքում հուլիսի 11-ից 12-ը իլաց մաթեմատիկա առարկայի 65-րդ միջազգային օլիմպիադին վախտը։ Օլիմպիադային վերա անցկացվալա 2 տեսական փուլերով մասնակցալա 108 երկիր 609 աշակերտներով։ Թիմային հաշվարկում մեր թիմը զբաղեցրալա 38-րդ հորիզոնականը։ Թիմը ղեկավարել են Սմբատ Գոգյանը ու Գրիգոր Քերոբյանը։ Մաթեմատիկին 64-րդ միջազգային օլիմպիադում Արևելյան Հայաստանը թիմը արժանացածալ 2 արծաթե ու 3 բրոնզե մեդալների։ Արևելյան Հայաստանը կառավարությունը 5.700.000 դրամ տվան Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ Վրեմինի ցուցադրություն հանրահարչակման հետի։ Որոշումը ընդունվելա կառավարության նիստին վախտը, բրիտանական թանգարանի մշտական ցուցադրության մեջ ներկայացված սատաղից ճարված ու Անահիտ Աստվածուհուն վերագրվող հայտնի բրոնզե արձանան պահպանված գլոխնաձեռքը ցուցադրվելու են Հայաստանի պատմության թանգարանում։ Ցուցահանդեսին բացումը նախատեսված է 2024 թվականի սեպտեմբերի 21-ին Արևելյան Հայաստանը անկախության օրվա տոնական միջոցառումներին շրջանակին վախտը։ Սպասում է վեր ցուցադրության 6 ամիսների վախտը թանգարանը ունենալու է ամենախրեգի 300,000 այցելու, իսկ հանրահարճակման արդյունքում 800,000-ից մինչև 1 միլիոն մարդ տեղեկացված է ինեն ցուցահանդեսի մասին։ Արևելյան Հայաստանը բասկետբոլի միջև 20 տարեկաների հավաքականը Եվրոպայի առաջնությունում 71-69 հաշվով հաղթала Բաքվի հավաքականին, սրամասին հայտնում է բասկետբոլի ֆեդերացիան։ Նշենք, վեր Արևելյան Հայաստանը M20 տարեկաների հավաքականը բրցալա իրեն ելույթներ Եվրոպայի առաջնության B դիվիզիոնում։ Հանդիպման ամենաարդյունավետ խաղացողը ճինաչվել Յուրա Մելիքյանը։ Ինքը 15 միավոր է երկարել ու 20 մինդոնյում տիրала օղակից անդրադարձող գնդակին։ Սիրելի հայրենակիցներ, սորվ այդ էս կանըք նախատեսալ շնորակալություն ուշադրության հետի պնդկացիք։